Հայաստանի անկախության 30-ամյա կիառիթով խորհրդարանի պատգամավորները պարգևատրվել են։ Տեղեկացանք, որ ազգային ժողովի պատգամավորները, այդ թվում նաև ընդդիմադիր պատգամավորները ստացել են պարգևավճար։ Խորհրդարանի փոխնախագահի այս հայտարարությունից հետո Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը Facebook-յան իր էջում մանրամասներ հրապարակեց։ Հաշվիս վրա պետական բյուջեից փոխանցվել է 381.420 դրամ, գրել է Մանուկյանը։ Պատգամավորները պարգևատրվել են աշխատավարձի 75%-ի չափով։ Ընդդիմադիր պատգամավորները փողը կամ բյուջե կվերադարձնեն, կամ Հայաստանի սահմանամերձ գյուղերում որևէ ծրագիր կնախաձեռնեն։ Անընդունելի և դատապարտելի է, երբ որ երկրում կան սոցիալական ծանր խնդիրներ, կան 10,000-ից ավել վիրավորներ, հաշվանդամներ և այս իրավիճակում շարունակում են պետական պաշտոնյաները, այդ թվում նաև ազգային ժողովի պատգամավորները ստանալ պարգևավճար։ Այսօր զավակ կորցրած ընտանիքները, հաշմանդամ դարձած զինվորները, նաև տեղահանված արցախցիները այդ գումարի կարիքն ավելի շատ ունեն, հայտարարել է պատիվ ունեմ խմբակցությունը հրաժարվելով պարգևավճարներից։ Շուրջ 400,000 դրամ պարգևավճարը իշխանական պատգամավոր Հերիկ Նաստիգրանյանը սիմվոլիկ գումար է համարում։ ԿՊԱ-ականները ըստ էության չեն պատրաստվում հրաժարվել այդ գումարից։ Ազգային ժողովի ամբողջ աշխատակազմը և պատգամավորները, անկախ որ խմբակցության պատգամավոր են, անկախության տոնի արդիվ ստացել են իրենց որպես սիմվոլիկ պարգև, պարգևատրման տեսքով գումար, պարգև անկախության տոնի հետ կապված։ Միլիոններով պարգևատրվելու ավանդույթը Հայաստանում սկսվեց 2018-ի հեղափոխությունից հետո։ Միայն 2020-ին պաշտոնյաները ըստ մամուլի հրապարակումների ստացել են շուրջ 120 միլիոն դոլարի պարգևավճար։ Իշխանական պատգամավոր Բաբկեն Թունյանը պարզաբանել էր, թե 120 չէ, 45 միլիոն դոլար են ստացել ընդամենը։ Ուզում են նվիրյալ լինենք, չարքաշ աշխատենք։ Փողոցից խորհրդարանի փոխնախագահ դարձած Լենա Նազարյանը չթաքցրեց անկեղծ մուննաթը, չհասկացավ, ինչու են զարմացել, զայրացել 2018-ի հեղափոխությանը հավատացած հպարտ քաղաքացիները։ Դե բնականաբար, հո իրենց չի անհանգստացնում նախարարության X բաժնի կրտսեր մասնագետի հավելավճարը։ Ուզում են նախարար, փոխնախարար, պատգամավորները նվիրյալներ լինեն, մոռանան ընտանիք, վարկ, խնդիրներ ու ամիսներով, տարիներով չարքաշ աշխատեն։ Ոչ մեկ չի անի դա, ու չպիտի անի։ Պարգևավճարն իրենց տուն չի տանում, նոր վերնաշապիկ է առնում Ալեն Սիմոնյանը, որ ռուսների, ամերիկացիների մոտ ամոթով չմնա Հայաստանի Հանրապետությունը։ Խորհրդարանի այն ժամանակվա փոխնախագահը այսպես էր արդարացրել ամեն ամիս պարգևատրվելու խիստ հեղափոխական քայլը։ Այս սրանից ոնց գնեմ, որպեսզի երբ որ ռուսների կամ ամերիկացիների հետ հանդիպում եմ, սաքս բանյով չլինեմ։ Ոչ միայն այսօրվա, այլև անցած 3 տարվա ընթացքում բաժանված պետական պարգևավճարները ընդդիմությունը պետական կոռուպցիա է համարում։ Հայաստան խմբակցությունը կատարվածին քրեաիրավական գնահատական տալու նպատակով դիմելու է իրավապահ մարմիններին։ Պարգևավճարների օրինականությունը վիճարկելու են սահմանադրական դատարանում։ Կարեն Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։